ես ունեմ երազան։ Ես իհարկե երազեի, որ մեր երկիրը այնպիսի երկիր լիներ և այնպիսի օրենքներ ունենար, որ մնացած երկրներ մաղրովներ ասեն, գիտեք, կամ երկիր սենց փոքր, ընդհանուր 2.5 միլիոն մտանկացյալ, որտեղ հսկայական տարաձայնություններ կան և հսկայական անճշմություններ, բայց կամ մի բան, որ օրինակելի ամբողջ աշխարհի համար, օրենք արվեստի մասին, որը կազատ է արվեստագետին, այն դարներից և այն ցավերից, որ այսօր մենք բոլորս ունենք և այն խնդիրներից, որի մեջ որ թաղված ենք բազմապես, և օրինակ կծառայեր ամբողջ աշխարհը։ Առաջին հերթին մի կադր ունեմ արկային խնդիրները, որտեղ կան երկրներ, որտեղ որ օրենքներ կան, որ ենթադրենք արվեստով զբաղվող որևէ մեկը նշանակություն չունի, երաժիշտս թե կերպարվեստն է քո ոլորտը, հարկադրվում է ընդամենը 3%։ Այդ երկրներում միանգամից ձևերն են սարտոն արվեստի, ինչ է նշանակում պահանջարկ և առաջարկ արվեստի ոլորտը։ Կամ ով է դաստում այդ պահանջարկը, ինչ մեխանիզմներով է ի հայտ գալիս, որտեղից մենք այդ թեզը, որ ենթադրենք պահանջված է ռաբիս երաժշտությունը, այդ որտեղից, ով է ինչ հարցում արել։ Հետո հարցումն էլ այս պարագայում, վերացական կատեգորիաների պարագայում ինքը մի քիչ հարցական բան է։ Նույնը կարող եմ ասել ռաբիսի, դա պահանջարկ է թե թելադրանք։ Պարզում է, որ ինչ որ շատ հարուստ երկրում պահանջարկ է, որովհետև մարդիկ, որոնք արևելքից էին եւ այլն եւ այլն, բնական է իրենց հետաքրքրման տաղանդավոր այդպիսի երաժշտություն կամ խառնված կա ազգի մենտալիտետը փոխված ձևով պատկերացնել, և ստացվեց, որ գումարները եկան դրսից, նրա համար, որ դուզ գա որևէ մի արվեստագետ, ուրեմն այստեղ պետք է ես շատ անգամ ասում եմ պետական աջակցություն։ Հիմա դալիչ վարձակալել է և ընդհանրապես զբաղվել համերգի գովազդով և ընդհանրապես այդ ադմինիստրացիվ բաներով, զբաղվել է այնքան բարդ է դարձել ու այնքան անհասկանալի մեխանիզմներով է ղեկավարում այդ ոլորտը, որ մենք բեմական մեր գործունեությունը պարզապես բան ենք արել, սահմանափակում ենք, ոչ միայն ենթադրենք ռոքի կամ ջազի ոլորտում, այլ նաև ակադեմիական երաժշտության ոլորտում։ Են կոլեկտիվները, որոնք որ պետական չեն, և են երաժիշտները, որոնք որ պետական աշխատանք չունեն, և իրենց վրա պլան է չէ դրված, պարտավոր են ասվանդացվում որոշակի հանդեպում։ Նրանք ընդհանրապես հրաժարվել են մտքից, որ կարող են առնչվել հանդիսատեսի հետ դեմից, որովհետև մտնելը ռոտացիայի մեջ պատիվ չի տալիս, չի բերում, որովհետև դու կարող ես հայտնվել Արմենչիկի ենթադրենք և չգիտեմ Պրպնչիկի արանքում, և դա հետո ինչ որ երկրորդ տեղն է, սա պատիվ է բերում։ Ոլորտ, զոնա, որտեղ որ դու կարող ես քեզ հաստատել որպես արվեստագետ, հանրային կառույցներում գոյություն չունի, ոչ ռադիոյում, ոչ հեռուստատեսությունում, սա է խնդիրը։ Եվ հիմա արդեն հասել ենք նրան, ոչ էլ բեմում, որտեղ եթե դու պետական կոլեկտիվ չես, դու շանս չունես բեմ բարձրանալ, դու պետք է վճարես դալիչի համար, պետք է վճարես հարկերը, պետք է ասայում թղես տոկոս, պետք է վճարես երաժիշտներին, և վերջում ստացվում է, որ պարզապես նստած հաշվարկ ես անում, հասկանում ես, որ դու մինուսի տակ ես ընկնում, ինչի է դա արված, դա ինձ ուղղորդում է դեպի սպոնսոր, այսօր ովքեր են սպոնսորները երկրում, հլամյանքներեք, Վիվասելն է սպոնսորը հիմնական և վարչապետը, մեկ պետք է պրեզիդենտը։ Ես ոչ Վիվասելի դուրսեցողն եմ, ոչ վարչապետի, ոչ էլ պրեզիդենտի, չզբաղվեմ արվեստով, չներկայացնեմ իմ ստեղծագործությունը հանդիսատեսին, ինչ անեմ, դուք հասկանում եք, կարելի է ստեղծել սիստեմ, որտեղ որ դու պատասխան հստակ չես ստանա, բայց սիստեմը քեզ ուղղորդում է որոշակի քայլերի։ Ես դեռ նստած եմ, որովհետև պոդքասթում սեփական ստուդիան ունեմ և պոդքասթում սեփական հանդիսատեսը։ Բայց այսօր երիտասարդը, որ ավարտել է կոնսերվատորիան, ինչ շանս ունի, բացարձակապես ոչ մի շանս չունի։ Ընդհանրապես մշակույթի ոլորտում ինձ միշտ զարմացրել է, 20 տարիների ես մեր անկախության դիտարկման, ես տեսնում եմ, որ եկեղեցին լրիվ անհաղորդ է մշակութային պրոցեսներին։ Մի միջադեպ ես գիտեմ, երբ որ Հիլյարդ անսամբլը հրավիրվեց Էջմիածին և այդտեղ եղավ համերգ, երբ վերջ, որևէ անդրադարձ
Իսկ այս շրջանում շատ կարևոր է, որովհետև այդ աղանդավորությունը ձեր ասած երաշցության մեջ ինքը լուրջ խնդիր է դառնում։ Լուրջ խնդիր է դառնում։ Այսօր ստեղծել մի դաշտ, որտեղ որ գոնե ավանդական տեսակները, հա, երաշցիան, գոնե այն, որը հիմնված է ընդհանրապես մեր դասական ավանդությունների կամ հոգևոր երաշցիան ավանդությունների վրա, փորձել սահմանափակել ներսի այդ ռաբիսական բաներից, ազդեցություններից, գոնե այդ ապահովելու համար մեծ միջոցներ պետք չէ, ընդհանրապես 1-2 դալիչ, որը կվարձվեր եւ որի դռները միշտ բաց կլինեն հանդիսականի համար, որպեսզի շտկվի իրավիճակը, մեծ բան պետք չէ անել։ Բավական է արվեստագետին ազատել շուկայական հարաբերությունների այդ պարտադրանքից, եւ արվեստագետը հանգիստ կշնչի եւ հանդիսատեսներ կգա եւ վերջի վերջո այդ նույն հանդիսատեսը կփահի իր արվեստագետին։ Ինչպես ամբողջ աշխարհում 20 տարի չկա արվեստի մասին օրենք։ Ես եթե զբաղվում եմ արվեստով եւ իմ քաղաքացիական ստատուսը նկարագրված չի օրենքով, նշանակում է այս օրենքը եմ խախտում։ Ինձ թվում է, որ հենց այս հարցերով պետք է մշակույթի նախարարությունը զբաղվի, որտեղ մշակույթի նախարարությունը պետք է զբաղվի մշակույթով։ Իսկ այսօր մշակույթի նախարարությունը զբաղվում է նրանով, որ բաշխում է բյուջետային գումարներ եւ համարում է, որ դա գործունեություն է։ Եթե այդ տեսանկյունից մոտենա, վիվասել ավելի մեծ դերակատարություն ունի արվեստի մեջ, քան ասեմ մշակույթի նախարարությունը, եթե այդ տեսանկյունից դիտարկեն։ Որովհետեւ սիմֆոնիկը ինքն է պահում, օպերան ինքն է պահում, թանգարանները ինքն է պահում, չգիտես ինչ ինքն է պահում, հետո վիվասելը դարձավ մշակույթի նախարարություն։ Մշակույթի նախարարությունը պիտի վեկտոր ստեղծի, ուղղություն ստեղծի, եւ այդ վեկտորը պիտի աշխատի առաջին հերթին արվեստագետի համար, ոչ թե համընդհանուր դաշտի մեջ փծիչկաներ դնելու, որտեղ այսօր հասել ենք նրան, որ թատերական հրապարակում սիմֆոնիկ նվագախումբ կանգնած մեծ երգչախումբ, ռաբիս երաժիշտ կանգնած ու սիմֆոնիկ երաժշտամբ նվագախումբով հնչեցվում է իր երգը։ Ու նստած են առաջին դեմքերը պետության հրճվանքից բացի ու հաճույքից դեմքի վրա ոչ մի բան չկա նկարած։ Ես պարզ հեռուստադիտող եմ, նայում եմ, տեսնում եմ, հա, հենց դրանց հետո մի հատ կոչում ա տալիս։ Այդ քիչը ալեն Մոսկվայում մեկը ուրիշ նստած է բնակարանները բանանում։ Հիմա ես նստած հանդիսատես եմ, ես կողնորոշված չեմ, չգիտեմ արվեստը որն ա, տեղը չգիտեմ արվեստի, 20 տարվա ընթացքում մոլորեցրել են ինձ լրիվ։ Բացի հեռուստատեսությունից այդ ընդենց այդ բանից, այդ ջրվեժից, այդ անհասկանալի երևույթների ենթամշակներ, ուրիշ ոչ մի բան ինձ վրա չի ազդում, ես ոնց պիտի կողնորոշվեմ։ Ես ոնց պիտի հասկանամ լավը որն ա, արժեքավորը որն ա, բովանդակայինը որն ա։ Հանրությունը զրկված է այդ շանսից ինքն իրեն ճանաչելու, որովհետև արվեստը միտված է ոչ թե դեպի շուկայական հարաբերությունը, այլ արվեստը միտված է ներքին աշխարհը մարդու զարգացնելու, խորացնելու եւ մարդուն բարձրացնելու։ Դուք նման process տեսել եք վերջին 20 տարիների ընթացքում։ Ես տեսել եմ լրիվ հակառակը, ով որ իր մեջ բովանդակության կամ տաղանդի մի նշույլ է գրում, միանգամից երկրից ուղղորդվում է։ Օրինակները բազմաթիվ են, բազմաթիվ, սկսած վաստակավոր գործիչներից, վերջացած ուսանողներից, որտեղ իրականում, եթե մենք խոսում ենք արվեստի մասին, այդ բերը կրողները ոչ թե այսօրվա ռաբիզնա կամ պապսանա, այլ այդ բերը կրողները այսօրվա կոնսերվատորիայի շրջանավարտն, որը իրականում կարող է ուղենիշներ ստեղծել։ Երբ որ ստեղծվի բալանս, որտեղ որ ակադեմիական երաժշտությունը իր նիշի վրա պիտի լինի, ժամանցային երաժշտությունը իր տեղը գրավի, որտեղ ռեստորանում պարզ է պիտի հնչի ռեստորանային երաժշտում, բայց հանրային մակարդակի վրա չի կարող ներկայացվել ռաբիզը կամ պոպ երաժշտությունը որպես ազգային արժեք։ Դա չի կա, դա ոչ մի երկրում չկա։ Նույն Ռուսաստանում, ես արդեն մի առիթ եղել եմ խոսել դրա մասին, գերակայող ժանրը Ռուսաստանում շանսոնն է, կիսագողական երգը։ Դուք կուլտուրալիքով լսել եք երբևիցե շանսոն։ Դուք ORD-ով երբևիցե շանսոն լսել եք, հա, հիմա վերջերս այդ Վայենգան եւ Ալենևան կամած-կամած մուտք գործում են, բայց երբ որ պետք է ներկայացնեն մշակույթը ռուսական, հերացակում են ուղիղ եթերով Չայկովսկու մրցույթը։ Ինչու՞, որովհետեւ Չայկովսկու մրցույթը ռուսական մշակույթի, երաժշտական մշակույթի դեմքն է, ոչ թե շանսոնը, ոչ թե Պուգաչովան կամ Կիրկորը։ Մենք ունենք Հայաստանում նման ստրատեգիա,